քարտուղարից։ Շնորհակալություն, Քրիստինե Ալագուլյան, Շանթ հեռուստաընկերություն։ Պարոն նախարար, ապրիլ ամսին Արմենպրեսի հարցմանն ի պատասխան Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը նշել էր, որ իրենք շարունակում են աշխատանքը նաև երրորդ երկրների հետ TRIPP-ի իրականացման առումով, և դրանից հետո դուք ասացիք, որ գործընկերների կարիք կարող ենք ունենալ շինարարության և համակարգերի կառավարման փուլերում։ Քանի որ արդեն հասել ենք նախաստորագրման փուլին, արդյոք պատկերացումներ կան ավելի շատ, թե որոնք կարող են լինել այդ երեք երրորդ երկրները և ինչ ոլորտներում կարող են ներգրավված լինել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, իրականում այո, կան տարբեր կողմեր, երկրներ, ընկերություններ, որոնք հետաքրքրություն են ցուցաբերել TRIPP նախագծի տարբեր դրսևորումների։ Ի վերջո մենք TRIPP ասելով տենց իներցիայով անդադ կամ շարունակաբար մտածում ենք երկաթուղին, բայց չէ՞ որ խոսքը նաև էլեկտրական այդ գծերի մասին է, խողովակների մասին կարա լինի եւ այլն։ Կան տարբեր կողմեր, որոնք հետաքրքրություն են ցուցաբերել այս կամ այն բաղադրիչի նկատմամբ, այս կամ այն բաղադրիչի այս կամ այն կտորի մասով, լինի դա շինարարություն ֆիզիկապես, լինի դա ապրանքների մատակարարում, չգիտեմ, ռելսերի մատակարարում, լինի դա համակարգչային այդ ծրագրերը, որոնցով պետքա համակարգի կառավարում լինի։ Մենք տենց նախնական քննարկումներ եւ մտքերի փոխանակություններ ենք ունեցել մի շարք գործընկերների հետ, բայց չէի ուզի այս պահին որևէ ամփոփում անել եւ անուններ տալ։